Օրերս գործարար Սամվել Ալեքսանյանի դստեր Լուսինե Ալեքսանյանի հարսանյաց հանդեսներ։ Գործարարի ընտանիքը պատրաստել էր գերշքեղ երեկո Տվին Մյուզիկ Հոլում։ Երեկոյին ներկային եւ ներկա եւ նախկին իշխանական դեմքերը ներկային նաեւ շոու բիզնեսյան մի շարք ներկայացուցիչներ։ Երեկոյի հատուկ հյուրերը Ֆիլիպ Կիրկորովն ու Սոսո Պավիլաշվիլին էին։ Բացի այդ, ելույթ են ունեցել Հրիփսիմե Հակոբյանը, Մարտին Մկրտչյանը, Արփինե եւ Միհրանը, Արփիկ Ափրելյանն ու Միհրան Ծառուկյանը, Արման Հովանեսյանը, Արմեն Չիկը, Սարո Թովմասյանը, Թաթա Սիմոնյանը եւ այլք։ Համացանցում լուսանկար է հայտնվել, որտեղ երևում է ինչպես է Սամվել Ալեքսանյանը հուզված դստեր հարսանիքին։ Լուսանկարը արված է եկեղեցում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։